Ուղաթիռներ, ԱԹՍ-ներ, հրթիռահրետանային, հակատանկային միջոցներ, զրահապատ մեքենաներ, սա 2021-ի բանակի համալրման մի մասն է։ Խորհրդարան եկած պաշտպանության փոխնախարարը ձեռքբերված պարազինության քանակը չնշեց, փոխարենը մանրամասնեց սահմանային հենակետերի կահավորման հարցերը, որ բնագծերում հերթապահություն իրականացնող զինվորականներն առանց անհրաժեշտ պայմանների չմնան, արագ լուծման տարբերակ է գտնվել, մոդուլային տնակներ են տեղադրվել, զեկուցեց Սարգսյանը։ Թեթև մետաղական կարկասով մոդուլային տնակներով կահավորվել է ավելի շուրջ 6 տասնյակի հասնող հենակետ, ընդհանում են եւս մի քանի տասնյակի հենակետերի կահավորման աշխատանքներ։ Իսկ Բայոց ձորի Ջերմուկ, Սյունիքի ծավ, Վարդավան, Քարաշեն ու Բաղատուր համայնքներում այժմ կառուցապատվում են մշտական տեղակայման վայրերը, նշեց փոխնախարարը։ Պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովում ներկայացնելով 2021-ի ծրագրի արդյունքները, Սարգսյանն անդրադարձավ նաև զինված ուժերի բարեփոխումների նոր հայեցակարգին։ Ընդդիմադիր հանձնաժողովականներից Գեղան Մանուկյանը դրա բովանդակության հետ կապված հարց ուներ։ Կառավարության հաշվետվությունում գրված է, որ զինված ուժերը զարգացնելու և վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու նպատակով։ Մեր զինված ուժերը երբևէ ագրեսիայի նպատակ ունեցող զինված ուժեր են եղել, որ հիմա էլ հայեցակարգով ուզում են ոչ ագրեսոր զինված ուժեր ձևավորել, թե ուղղակի, այսպես ասեմ, անատամ զինված ուժեր, որը նույնիսկ պաշտպանությունից հակահարձակման երբևէ ի վիճակի չլինի անցնել։ Պաշտպանությունը իր մեջ ներառում է նաև հակահարձակում եւ այլն, սակայն մենք պետք է ամրագրենք, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նպատակը պատերազմ վերահարելը չէ, ագրեսիա դրսևորելը չէ իր հարևանների նկատմամբ, եւ սա ուղղակի ձեր նշածին համապատասխան ամրագրում է ստանալու, իսկ անատամ լինելու մասին խոսք լինել չի կարող։ Հայկ Սարգսյանն էլ զորահավաքներից հետաքրքրվեց, փոխնախարարը տեղեկացրեց, առաջիկայում երկամսյա ու երամսյա վարժանքներ են անցկացվելու, որոնց ընթացքում նաև մարտական հերթապահություն է նախատեսված։ Ինչ վերաբերում է դրանցից խուսափողներին ու պարտեճանաչ մասնակիցների արդարացի դժգոհությանը, պատգամավորի այս դիտարկմանը փոխնախարարն արձագանքեց։ Հենց այդ նպատակով է թվայնացման խորհրդում եւ անվտանգության խորհրդի նիստում սա որպես հանձնարարական իջեցվել է եւ արդեն առկա է համապատասխան ծրագիր, որի միջոցով արդեն կթվայնացվի այդ ամբողջ պրոցեսը, սուբյեկտիվ մոտեցումները հնարավորինս կբացառվեն։ 2021-ի զեկույցով նաև ԱԱՀ-ից էին եկել խորհրդարան, հարավարևելյան սահմանի պահպանության ամրապնդման նպատակով Սյունիքի 8 գյուղում մեկնարկել է սահմանապահ զորքերի ուղեկալների կառուցումը, տեղեկացրեց իրավապահ կառույցի ղեկավարի տեղակալը։ Աշխատանքների 50% արված է, մյուս 50%-ն էլ այս տարի կավարտվի, մանրամասնեց Հարությունյանը։ Սահմանային սովաբաժանումները համալրվել են անօթաչու թռչող սարքերով, համակարգչային տեխնիկայով, տեսազայնագրող սարքերով և մոնիտորներով, համարձատար, բեռնատար և հատուկ նշանակության ավտոտեխնիկայով։ Ճակատենից մինչև Որոտան, Որոտանից էլ Կոռնիձոր, ընդհանուր 166 կիլոմետր հատվածը հենց ԱԱՀ սահմանապահներն են հսկում, որ նոր պայմաններում ծառայությունը գրավիչ էր լինի, քննարկվում է այս օղակում աշխատավարձերի բարձրացման հարցը, Տիգրան Աբրահամյանի հարցին արձագանքելով տեղեկացրեց ԱԱՀ փոխտնօրենը։ Հարությունյանը նաև 2020-2022 թվականների իրենց վարույթում քննվող գործերից խոսեց, պետական դավաճանության ու լրտեսության 9 գործ է հարուցվել ընդհանուր 42 մեղադրյալով, դրանցից 3-ն այս պահին արդեն դատարանում է։ 2021-ի այն աշխատանքներն էր նախարար Փիլոյանը ներկայացրեց, անցած տարի փրկարար ծառայությունը 12 ԱԹՍ-ով է համալրվել, 4-ը նախատեսված են հատուկ նշանակության աշխատանքների իրականացման համար, մեկ միավորը մինչև 150 մետր խորության պայմաններում որոնողափրկարարական աշխատանքներ իրականացնող ջրային դրոնով, նշեց ոլորտի ղեկավարը։ Ըստ նրա, 2021-ի մարզերում և Երևանում տեղադրվել է 203 նոր էլեկտրաշչակ, նորոգվել է 224-ը։ 2021 թվականի տվյալներով 1003 էլեկտրաշչակներից 961-ը գտնվում են սարքին վիճակում։ Ասեմ, որ մինչև 2021 թվականը սարքին էլեկտրաշչակների քանակը եղել է 485, մոտավորապես կարելի ասել 50%-ով մենք թիվը ավելացրել ենք։ Նախարարի խոսքով նախորդ տարի հրշեջ ավտոմեքենաներ են հատկացվել Սյունիքի Շուռնուղ, Շիկահող ու Կոռնիձոր համայնքներին։ Օրակարգային է նաև շենքշինություններում պաշտպանական հատվածների ապահովման հարցը։ Ըստ Փիլոյանի, ցանկացած նոր կառույցի նկուղային հարկը պետք է հարմարեցված լինի այս նպատակին։ Սահմանամերձ դարձած մարզերում քաղպաշտպանության ինչ ծրագրեր են իրականացվում, հետաքրքրվեցին պատգամավորները, Փիլոյանը մանրամասնեց։ Նախատեսված է, որ Սյունիքի մարզում եւ Այզորի մարզում ունենանք եւս 18 քաղպաշտպանության հենակետեր, դա արդեն դրված էր միջգերատեսչական հանձնաժողովի գործառույթների մեջ,
աշխատանքներն իրականացվել են, Շիկաղում արդեն սկսվել է շինարական նաև աշխատանքները, հաջորդը կլինի Շորնուխում եւ այդպես շարունակ։ Քննարկման մի մասը փակ անցավ, հաջորդը ոստիկանության հերթներ։ 2021-ին մայրաքաղաքում Պարեկային ծառայությունը գործարկվեց, այս տարի նաև Լոռիում ու Շիրակում կներդրվի, զեկուցեց փոխոստիկանապետը։ Ըստ Վիդանյանի, մարզային անձնակազմին պատրաստելու դասընթացները նոեմբերից ընթանում են։ Հաջորդիվ նման ստորաբաժանումներ կձևավորվեն Կոտայքի, Գեղարքունիքի, Տավուշի եւ Արագածոտնի մարզերում։ Այս 4 մարզում Պարեկային ծառայությունում ընդգրկվելու համար դիմումներն ընդունվում էին փետրվարից։ Վերջնաժամկետն այսօր է։ Անուշ Մուրադյան, Արման Թովմասյան, Դուրեր։